Մեր պատրաստվեք, որ ես ամի ջոկի կազմով բարձանում ենք դիրքեր։ Մեր մի քիչ լարվածություն կա։ Ես կամ ես եք եմ։ Դու վաղը զորացրում ես, ոնց ես կա։ Հակերտա ու կամ նրանք զորացրում։ Չէ, Մինասյան, ես հրաման չունեմ քեզ տանել։ Գնում եք չորրորդի դիրքեր, չէ։ Հա։ Самый скорый. Ասում եցի։ Հատյան։